Online ացում, մեր ողջ տեսականի օֆսրահը ձեր տանը։ Բացահայտվել են Երևանում 2024 թվականի փետրվարին կազմակերպված ահաբեկչության երկու դեպքերը, ձերբակալվել են դաշնակցական Գագիկ Սարգսյանն ու Այլանդզինգ։ Քննության տվյալներով կասկածյալները ահաբեկչության փորձեր են արել падգամավոր Գագիկ Մելքոնյանի տան, Գուրգեն Արսենյանի եւ քաղաքացիական պայմանագրի գրասենյակի մոտ։ Ինքնաշեն ռումբերով կազմակերպված ահաբեկչությունները տեղի չեն ունեցել մեխանիզմի անսարքության պատճառով։ Նշված առարկները կատարելու համար քրեական հետապնդում է հարուցվել 4 անձի նկատմամբ, նրանցից 2-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների եւ հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում իրականացվող քրեական վարույթով ազգային անվտանգության ծառայության եւ ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողների հետ ակտիվ եւ արդյունավետ համագործակցությամբ իրականացված հսկայածավալ քննչական, գաղտնի քննչական գործողությունների եւ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բացահայտվել են Երևան քաղաքում 2024 թվականի փետրվարին կազմակերպված ահաբեկչության երկու դեպքերը։ Նախաքննության փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի Գ.Սն եւ նախաքննությամբ դերևս չպարզված անձինք ունենալով հակաիշխանական հայացքներ, Հայաստանում գործող իշխանության հետ ունենալով գաղափարական ճշնամանք, կազմակերպել են 2024 թվականի փետրվարի 10-ին Երևան քաղաքի Նոյ թաղամասի 143 կոտորակ 1 հասեյում, իսկ 2024 թվականի փետրվարի 20-ին Գյուլբենկյան 30 կոտորակ 3 եւ Գյուլբենկյան 33 հասեներում մահաբեկչություններ։ ԳՍ-ն բնակչության նահաբեկելու, հանրային իշխանության մարմինների գործնեությունը կազմալուծելու, ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Գուրգեն Մելքոնյանին քաղաքական կոնկրետ հայտարարություններից ու դիրքորոշումներից ձեռնպահմնալուն հարկադրելու եւ այդպիսով հանրային իշխանության մարմիներին ներքին եւ արտաքին քաղաքականության հետ կապված հարցերի կոնկրետ լուծումներից ձեռնպահմնալուն հարկադրելու նպատակով կազմակերպել է ԱԳԱ-ի եւ ԵՊԱ-ի կողմից ահաբեկչություն, այն Գուրգեն Մելքոնյանի բնակության վայրի հարակից տարածքի քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, նրանց առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու վտանգով, ինչպես նաև խոշոր չափերի գույքային վնաս պատճառելով զուգորդված պայթյուն կատարելը։ Գործելով նույն դիտավորությամբ ԱԳՆ ԵՊԱ-ի հետ նախապես քննարկելով կատարվելի գործողության մանրամասները, 2024 թվականի փետրվարի 10-ին իր բնակության վայրում նրան է փոխանցել նախապես պատրաստված հշրտող գործողության տրոտիլ տեսակի պայթուց սիկնյութով լիսկավորված ինքնաշեն պայթեցման սարքը եւ այն գործարկման վիճակի բերելու համար անհրաժեշտ մարտկոց բացատրել վերջինը պայթուցիկ սարքի մեջ տեղադրելու եղանակը։ Դրանից հետո վերջիներս կիրառելով քողարկման ու չբացահայտվելու համար անհրաժեշտ որոշակի միջոցներ ուղևորվել են դեպի Երևան քաղաքի Նոյ թաղամասի նախապես որոշված հասցե, որտեղ ԵՊԱ-ն կարծելով թե Երևան քաղաքի Նոյ թաղամասի 143 կոտորակ 1 հասեյում գտնվող առանձնատունը պատկանում է Գուրգեն Մելքոնյանին, ԱԳԱ-ի կողմից իրեն փոխանցված ավերածություններ գործելու համար պիտանի պայթեցման սարքը պարսպի վրայից նետել է դեպի հիշյալ առանձնատան աջ անկյունային հատվածը։ Նույն օրը ժամը 4:30-ին տեղի է ունեցել նշված պայթեցման սարքի պայթյունը, որը զուգորդվել է քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, նրանց առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու իրական վտանգով եւ առանձնատան սեփականատեր ԱԲԱ-ին պատճառել է առնվազն խոշոր չափերի գույքային վնաս։ Բացի այդ, ՎՀ-ն, ԳՍ-ի եւ նախաքնության դերևս չպարզված անձանց կազմակերպմամբ բնակչությանը, ինչպես նաեւ դրա առանձին խմբին, մասնավորապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներին, նրանց աջակիցներին ահաբեկելու, հանրային իշխանության գործնեությունը կազմալուծելու, հանրային իշխանության մարմիներին, այդ թվում ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ, միավորված աշխատանքային կուսակցության հիմնադիր ղեկավար Գուրգեն Արսենյանին իրենց համար անընդունելի քաղաքականություն վարելու և քաղաքական դիրքորոշումներ պահպանելու ձեռնպահմնալուն հարկադրելու դիտավորությամբ 2024 թվականի փետրվարի 20-ին կիրառելով քողարկման եւ չբացահայտվելու համար անհրաժեշտ որոշակի միջոցներ գնացել է Երևան քաղաքի Գյուլբենկյան 33 հասեյում գտնվող միավորված աշխատանքային կուսակցության գրասենյակի մոտ եւ ժամը 3:50-ին գրասենյակի
մեկից 9 մետր հեռավորության վրա գտնվող մայթեզրի ծառի տակ տեղադրել է նախապես պատրաստված, որպես պայթեցման միջոց շուրջ 1 կիլոգրամ տրոտիլ և պենտալիտ, իսկ որպես խոցման միջոց հեղյուսներ և մանեկներ պարունակող ավերածություններ գործելու, մարդկանց կյանքից զրկելու, շրջակա շինություններն ամբողջությամբ ավերելու համար պիտանի ինքնաշեն պայթեցման սարքը։ Ապա նույն ժամանակահատվածում իր մոտ գտնվող որպես խոցման էլեմենտներ մանեկներ, իսկ որպես պայթուցիկ նյութ անծուխ վառոդ պարունակող մարդկանց կյանքից զրկելու, գույք վնասելու և ոչնչացնելու համար պիտանի ինքնաշեն պայթեցման սարքը տեղադրել է Յուլբենկյան 30 կոտորակ 3 հասեում գտնվող քաղաքացիական պայմանագիր կուսակցության տարածքային գրասենյակի մուտքի մոտ, այդ կերպ առաջացնելով պայթյունի և հրկիզման իրական սպառնալիք, զուգորդված քաղաքացիական անձանց կյանքից զրկելու, նրանց առողջությանը ծանր կամ միջին ծանրության վնաս պատճառելու, խոշոր չափերի գույքային վնաս պատճառելու և այլ ծանր հետևանքներ առաջացնելու վտանգով։ ՎՀ-ի կողմից տեղադրված պայթեցման սարքերը չեն պայթել և նշված հետևանքները վրա չեն հասել պատահականությամբ, ինքնաշեն պայթեցման սարքերի գործարկման մեխանիզմը հաշվարկված եղանակով չգործելու պատճառով։ Նշված արարքները կատարելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի տարբեր հոդվածներով, այդ թվում ահաբեկչություն կատարելու համար քրեական հետապնդում է հարուցվել 4 անձի նկատմամբ, նրանցից 2-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը, իսկ մյուս 2-ը ձերբակալված են։ Նախաքննությունը շարունակվում է։ Կառավարության այսօրվա նիստի չզեկուցվող հարցերից մեկով Ծաղկաձոր համայնքում գտնվող շուրջ 20,000 քառակուսի մետր մակերեսով հողամասը վերադարձվել է պետությանը։ Անվավեր է ճանաչվել 2007 թվականի մայիսի 26-ի աճուրդը Կավալենկո Շահգալդյանի և Սամվել Մայրապետյանի միջև կնքված հողամասի առուվաճարքի պայմանագիրը, հողամասի նկատմամբ Սամվել Մայրապետյանի սեփականության իրավունքի պետական գրանցումը։ Հայաստանում նախորդ տարի շեշտակի աճել է անչափահաս 14-ից 15 տարեկան իրավախախների թիվը։ Պաշտոնական տվյալներով 2023 թվականի հանցագործության կատարման համար հայտնաբերվել է 11,796 անձ, որոնցից 63-ը 14-ից 15 տարեկան անչափահասներ են, ինչը գրեթե կրկնակի ավելի է 2022 թվականի ցուցանիշից։ Հակակոռուպցիոն կոմիտեն խուզարկություն է իրականացրել Երևանի քաղաքապետարանի երկրորդ մասնաշենքում գտնվող ճարտարապետության և շինարարության վարչությունում, քաղաքապետարանի տեղեկությունը հաստատել են, գործի մանրամասները դեռ չեն հայտնում։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հերթական երկու հայցադիմումը։ Մի ընկերության բաժնետեր Ռոբերտ Խաչատրյանից և նրան փոխկապակցված անձանցից պահանջում են 4 իրավաբանական անձանցում մասնակցությունը, 1.2 միլիարդ դրամ, իսկ նրա որդուց մոտ 150 միլիոն դրամ։ Երևանի ինֆորմատիկայի պետական քոլեջի 17-ամյա ուսանողի սպանության մեջ կասկածվող 21-ամյա երիտասարդից բացի Սիսյանում հայտնաբերվել են նաև ծեծկրտուքին մասնակցած երկու երիտասարդներ։ 3 անձին 3 Սիսյանից տեղափոխվել են ոստիկանության Արաբգիրի բաժին։ Ըստ քնչական կոմիտեի սպանվածի և ենթադրյալ հանցագործություն կատարած անձի միջև անձնական հարցի շուրջ տևական ժամանակ անհամաձայնություն է եղել, անբարյաց կամ հարաբերություններ են ձևավորվել։ 3 Գյումրիի Տիմիրազևի փողոցի սեփական տներից մեկի բակում դաժանսպանություն է տեղի ունեցել։ Ժամը 18:55-ի սահմաններում օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Գյումրիի նշված փողոցում տղամարդու դիկա։ Պարզել են, որ մահացածը Շիրակի մարզի բնակիչ 61-ամյա Կարապետն է։ Առավոտի տեղեկություններով սպանությունը տեղի է ունեցել շան պատճառով։ Սպանվածի շունը տան բակից դուրս գալով միզել է մոտակայքում գտնվող ցայտ աղբյուրի մոտ։ 49-ամյա հարևանը վեճ է սարքել Կարապետի հետ, թե ինչու է շունը տպղծում հուշարձանը։ Նրա հորեղբոր տղա հիշատակին նվիրված հուշարձան է եղել։ Վիճաբանությունը վերածվել է ծեսկրտուքի, հարևանը դանակով կտրել է 61-ամյա տղամարդու վիզը, բազմակի 7 անգամ հարվածներ է հասցրել, սպանության մեջ կասկածվող տղամարդը ձերբակալված է։ Մարտի 9-ին ծեծկրտուք է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Կեսգիշերն անց օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Դիլիջանի Թբիլիսյան խճուղու վրա գտնվող գազալցակայանի տարածքում մի խումբ անձանց միջև ծեծկրտուք է տեղի ունենում։ Ժամանած բարեկները բաժանել են տասնյակից ավելի անձանց, 29-ամյա մի տղամարդու տեղափոխել բժշկական կենտրոն։ Պարզվել է, որ Կոտայքի մարզի 25-ամյա բնակչուհին ընկերների հետ խանութից օգտվելու նպատակով մոտեցել են գազալցակայան, որտեղ վերջիններից և գազալցակայանի աշխատակիցների միջև վիճաբանություն է ծակել, որն էլ վերածվել է ծեծկրտուքի։ Վարորդն ու իր ուղևորները եղել են ոչ սթափ վիճակում։ Մարտի 5-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել էր, որ Արտաշատ քաղաքի Իսակովի փողոցի գեղեցկության սրահից գողություն է կատարվել։ Ոստիկանության Արտաշատի բաժնից մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ գեղեցկության սրահի դուռը տեխնիկական միջոցների գործադրման բացելով գողացել են մազահեռացման սարք։ Պարզվել է, որ գողությունը կատարել են արտաշատցի 35 և 22 տարեկան երկու երիտասարդ, նրանք 3 ձերբակալվել են։
Մարտի 11-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում։ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնից ահազանգ է ստացվել, որ իրենց մոտ երեխա է մահացել։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը 9-ամյա տղա է, որը բժշկական կենտրոն է տեղափոխվել Արարատի մարզից Արարատ բժշկական կենտրոնից։ Դեպքի փաստով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մարտի 10-ին ժամը 16:53-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն աշտարակ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը իրենց մոտ է տեղափոխել Օշական գյուղի բնակիչ 42-ամյա Նորիկ Բաքոյանի դիակը։ Ոստիկանության աշտարակի բաժնի ամենքային ոստիկանները, իրացնելով օպերատիվ տվյալները և Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ, ձեռնարկելով անհետաձգելի միջոցառումներ, պարզել են, որ մարտի 10-ի ժամը 15:30-ի սահմաններում աշտարակ քաղաքի արծվի թևեր կոչվող ուշակոթ Թողի մոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանություն է եղել մի կողմից մահացածի, նրա 19-ամյա որդու և մյուս կողմից 24-ամյա համագյուղացու և Նորակերտի 22-ամյա երիտասարդի միջև։ Հայդե որդի քարերով և փայտով ծեծի են ենթարկել 22-ամյա Նորակերտցուն, ինչից հետո 24-ամյա երիտասարդը դանակով հարվածներ է հասցրել 42-ամյա համագյուղացուն, որը ստացած մարմնական վնասվածքների հետևանքով մահացել է։ 24-ամյա օշականցի երիտասարդը հայտնաբերվել սպանություն կատարելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Սպանության ատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մարտի 10-ին Ներքին գործերի նախարարության ոստիկանության Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն աշտարակ բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ Նորիկ Բաքոյանի 19-ամյա որդին բռունցքներով հարվածել և վնասել է հիվանդանոցի գույքը։ Այս փաստով ևս կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչություն։ Աշտարակի քերիական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Երևանի Դերենիկ Դեմիրճյան փողոցի բնակիչ 40-ամյա մի տղամարդ մայրաքաղաքի տանն ու աշտարակի ամառանոցում ապօրինի պահում է զենք զինամթերք։ Ստուգումների ընթացքում պարզվեց, որ նրան զինամթերք է տվել աշտարակցի 35-ամյա մի բնակիչ, ըստ որոշ տվյալների աշտարակցին նաև ուրիշի էր զենք էր տվել։ Տեղեկությունն իրացվեց մարտի 4-ին աշտարակի համայնքային ոստիկանների հետ միասին։ Աշտարակի Նարեկացու փողոցում ժամը 15:55-ին Երևանցի տղամարդը ձերբակալվեց։ Նա խոստովանեց, որ ամառանոցում ունի մակարով տեսակի ապօրինի ատրճանակ, իսկ աշտարակաղաքի ներսես աշտարակեցու փողոցի լքված շինությունում պահել է ինքնաձիգի մարտական փամփուշտներ։ Տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվեցին Արագածոտնի մարզի քնչական վարչություն, որտեղ նախաձեռնվեց քրեական վարույթ։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ բացի Երևանցուց երկու զենք էլ 35-ամյա տղամարդը տվել է 47-ամյա համակաղաքացի ազգականին։ Նույն օրը ժամը 21:40-ին Երևանում ձերբակալվեց ու ոստիկանության աշտարակի բաժին բերվեց նաև 47-ամյա ազգականը։ Նա հայտնեց, որ Կալաշնիկով տեսակի ինքնաձիգն իր ավտոտնակում է, իսկ Մակարով ատրճանակը պահել է տանը գտնվող երկաթյա պահարանի տակ։ Քիչ անց 47-ամյա տղամարդու որդին ինքնական բաժին ներկայացրեց Մակարովը։ Նախաքննական մարմին ներկայացված տղամարդիկ տեղափոխվեցին ձերբակալվածների պահման վայր, իսկ հաջորդ օրը մարտի 5-ին խուզարկություններ կատարվեցին Երևանցու ամառանոցում, որտեղից հայտնաբերվեցին Մակարով տեսակի ջնջված գործարանային համարով ատրճանակ և որսորդական հրացանի 15 փամփուշտ։ Աշտարակցու տան և օժանդակ շինությունների խուզարկությամբ ավտոտնակում հայտնաբերվեցին ինքնաձիգի 3605 փամփուշտ և 1 ինքնաձիգ, նկուղում ինքնաձիգի 379 փամփուշտ, մասնատված 2 հրացան, հրացանի 1 փող, գնդացրի շղթա 5 փամփուշտով, իսկ բնակարանում հրացանի 1 փող, օդաճնշիչ ատրճանակ և գնդացրի օպտիկական սարքեր։ Ներսես աշտարակեցու փողոցի հիշյալ կիսական շինության մեջ հայտնաբերվեց ինքնաձիգի 289 փամփուշտ։ Նախաքննություն ընթացքի մեջ էր, երբ մարտի 8-ի գիշերը 47-ամյա աշտարակցին հիշել էր, որ էլի ունի ապօրինի պահած զենք զինամթերք։ Առավոտյան կատարված զննությամբ նրա տնից մոտ 30 մետր հեռու գտնվող քարե շինությունում հայտնաբերվեց որսորդական 2 հրացան, ինքնաձիգի 10 պահեստատուփ, տարբեր տեսակի 6 նռնակ և նռնակի 8 պայթուցիչ, 1 գնդացիր ատրճանակ, 3009 փամփուշտ և այլ զինամթերք։ Հանգամանքները պարզվում են։ Վարդենի քաղաքում ծառայություն իրականացնելիս Գեղարքունիքի մարզի գումարտակի բարեկները Լեռնագործների փողոցում ստուգման նպատակով կանգնեցրել են 23-ամյա մի երիտասարդի վարած Մերսեդեսը։ Վարորդը մեքենայից իրավապահներին է ներկայացրել դեղնականաչավուն զանգվածով լուցկու տուփ և հայտնել, որ տուփի մեջ թմրանյութ է։ Երիտասարդը ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության Վարդենիսի բաժին։ Գեղարքունիքի մարզի գումարտակի բարեկները Նալբանդյան փողոցում ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և Toyota Avanders բաժին են տեղափոխել 50 և 56 տարեկան երկու տղամարդու։ Խուզարկությամբ 56-ամյա վարորդի մոտ հայտնաբերվել է մարիխուանայով փաթեթ։ Ձերբակալվածները և կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության աշտարակի բաժնի քրեական հետախույզները տվյալներն օպերատիվորեն իրացնելով Կոմիտասի փողոցում հայտնաբերել, ապոյնի թմրանյութ պահելու, օգտագործելու եւ իրացնելու կասկածանքով ձերբակալել եւ մեքենայով հանդերձ բաժինեն տեղափոխել 23 եւ 27 տարեկան երկու երիտասարդի։ 27-ամյա վարորդի հայտնածով մեքենայում կոկաին կա, որը ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ 23-ամյա ուղևորը հայտնել է, որ թմրամիջոցը ձեռք են բերել 27-ամյա անկերոջ հետ, որի մի մասն ինքն է օգտագործել։ Նախաձեռնված քրեական վարորդի շրջանակում մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է սպիտակ փոշենման զանգված։ Քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ աշտարակի 56-ամյա մի բնակիչ օգտագործում եւ պահում է թմրամիջոց։ Նա Սմբատ Շահազիզի փողոցում հայտնաբերվել, ապոյնի թմրանյութ պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալվել ու տեղափոխվել է աշտարակի բաժին, որտեղ հայտնել է, որ տան Նիրայգում աճեցրած կանեպից պատրաստած թմրամիջոց ունի եւ շուրջ 5 տարի է թմրամիջոց է օգտագործում։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 56-ամյա աշտարակցու տան խուզարկությամբ հայտնաբերվել է 430 գրամից ավելի կանեփանման զանգված։ Ձերբակալվածները ներկայացվել են Արագածոտնի մարզային քնչական վարչության հանգամանքները պարզվում են։ Վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 28-ին օպերատիվ տեղեկություն ստացան։ Մուսալլեր գյուղի մի բնակիչ տնամերձ հողամասում աճեցնում է կանեպ, իսկ տանը և կից օժանդակ շինություններում պահում և օգտագործում է թմրամիջոց։ Տեղեկություն կար նաև, որ տղամարդը զբաղվում է ապոյնի ձեռնարկատիրական գործունեությամբ, կեղծ օղիներ էր արտադրում, շշալոցնում և իրացնում։ Տեղեկությունը ստուգվեց և հաստատվեց 29-ամյա երիտասարդը խոստովանեց, որ ունի մարիխուանա և այն ներկայացրեց իրավապահներին։ Իրավապահների աչքից չվիրիպեցին նաև օղիներով լցված տակառները, ապակե շշերն ու խցանները, նաև շշերի համար նախատեսված դրոշմապիտակները։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին։ Նույն օրը վաղարշապատի քրեական հետախույզները ապոյնի թմրանյութ պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել և բաժին են տեղափոխել մայրաքաղաքի բնակիչ 43-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է սպիտակ բյուրեղանման զանգված։ Ձերբակալվածը հայտնել է, որ հայտնաբերվածը մեթամֆետամին է, որը ձեռք է բերել Telegram-ից անձնական օգտագործման համար։ Այս դեպքում նույնպես կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Օրերս Արագածոտնի մարզի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Nissan Magnish-ի մի ավտոմեքենա։ Ապոյնի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով վարորդը ձերբակալվել և մեքենայով հանդերձ տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մոխրացած հետքերով կաթուցիչ և դեղնականաչավուն զանգված։ Ձերբակալվածը հայտնել է, որ թմրանյութը ձեռք է բերել Telegram-ից։ Մարտի լույս 1-ի գիշերը Արագածոտնի պարեկները Երևան-Գյումրի ճանապարհին ստուգման նպատակով կանգնեցրել են Volvo Magnish-ի ավտոմեքենա։ Մայրաքաղաքի բնակիչ 27-ամյա վարորդը ապոյնի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով տեղափոխվել է աշտարակի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են մոխրացած հետքերով կաթուցիչ և կանեփանման զանգված։ Ժամեր անց պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են Opel Magnish-ի ավտոմեքենա։ Վարորդը սառազենք կրելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության ապարանի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են սպիտակ փոշենման զանգված և գաղտնի փականով ծալովի դանակ։ Բոլոր դեպքերով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արագածոտնի մարզային քնչական վարչության, հանգամանքները պարզվում են։ Մարտի 4-ից 11-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4752 խախտում պահպանող հատուկ տարածք տեղափոխելով 201 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 143 առանց վարորդական իրավունքի վկայականի 282 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանշի հետ կապված 23, չամրակապած վարելու 727, վարելիս սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 225, վարելիս հեռախոսից օգտվելու 128, հետիոտնի որ սահմանված վանցելու 683, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 14 և 1532 այլ իրավախախտումներ։ 179 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 211-ը տեխնիկական զննություն չանցած, 120-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 12-ը բեռնատարներ, 212-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 88 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14337 խախտում պահպանող հատուկ տարածքներ տեղափոխելով 232 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 172 առանց վարորդական իրավունքի վկայականի 754 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշ հետ կապված 65, չամրակապված վարելու 3005, վարելիս սխախոտային արտադրատեսակ օգտագործելու 212, վարելիս հեռախոսից օգտվելու 373, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 114, արագության գերազանցման 1723 և 3807 այլ իրավախախտումներ, 338 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1704-ը տեխնիկական զննություն չանցած, 1130-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 54-ը բեռնատարներ, 358-ը թաղանթապատված դիմապակիով և կողայնապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 39 անձ։
Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 102 դեպք։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 18, թմրամիջոցի հայտնաբերման 12, խարդախության 10, հոգեկան ներգործության եւ անձնական ունեցվածքի գողության 9, մարմնական վնասվածք պատճառելու 6, կողոպուտի 5, ֆիզիկական ներգործության 3, ավազակության, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, խոլիգանության, պաշտոնատար անձի ծառայողական գործունեությանը միջամտելու, զենք զինամթերքի արգրավման և թմրանյութի իրացման 2-ական, սպանության, խոշտանգման, համակարգչային հափշտակության, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 12 պատահար, 1 մարդ զոհվել է, 14-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։